Մի հատ շատ կարևոր բան ասեմ չուգունից կաթսաների վերաբերյալ, որ անկախ նրանից, թե որտեղից կգնեք, միշտ ուշադրություն կդարձնեք, կափարիչների տակը այս կետիկները տեսնում եք, այս կետիկները նրա համար է, որ եփված ուտելիքի ջուրը, հա, հեղուկը, երբ որ բարձրանում է վերև, կաթսաներում տեսած կլինեք, որ այս կողքերից թափվում է, դուրս է թափվում կամ անհարմար ինչ-որ բան է լինում։ Այս կետիկների արդյունքում, որոնք առկա են, այդ ջուրը հավաքվում է այդ հատվածում եւ արդեն որպես պարի տեսքով, գոլորշու տեսքով հետ է լցվում ձեր ուտելիքի վրա, որը ավելի շատ հյութալի է դարձնում սնունդը։ Անպայման հատկապես չուգունից կաթսաներ պատվիրելու դեպքում այս հատվածին ուշադրություն դարձրեք, որը շատ կարևոր է թե ուտեստը պատրաստելու, հատկապես երկար եփվող մսեղենի համար։ Սա շատ կարևոր է, որտեվ լրիվ ուրիշ հյութալի եւ լրիվ ուրիշ տեսակի համեղ է պատրաստում։ Անկախ նրանից որտեղից գնումը կկատարեք, անպայման ուշադիր դարձրեք, ուշադրություն դարձրեք, որ թավան այս հատկությունը ունենա, այս կետիկները ունենա։ Իսկ մեզ մոտ վաճառվող մոդելները, այս երեք գույնը այս պահին դեռ առկա մի քանի հատ ունենք, հավաքածուն իր մեջ ներառում է երկու մոդել, երկու հատ, այսինքն կաթսան 5.5 լիտր եւ 4.5 լիտր սաղր թավան, ընդամենը այս պահին զեղչված երկուսը իրար հետ 49 900 դրամ է, բավականին ամենածանր մոդելներն են ու ամենաբարձր որակով։